Օքսիժեն ժամանակակից բժշկության եւ կոսմետոլոգիայի կենտրոնում ազահրացում իրականացնում են բժիշկ կոսմետոլոգները վերջին սերնդի E-Light SHR համակարգով աշխատող սարքերի օգնությամբ։ Ինչու է կարևոր եւ արդյունավետ օքսիժեն կենտրոնում ազահրացումը։ Այստեղ ձեզ կօգնեն ազատվել թե ավելորդ մազածածկույթից, թե մազակալման պատճառներից։ Այսինքն, եթե պարզվում է, որ մազակալման պատճառը հորմոնալ խանգարումներն են, մազահրացմանը զուգահեռ իրականացնում են նաեւ անհրաժեշտ բուժումը։ Գները ճկունեն, արդյունքը ակնհայտ։ Արդեն երկրորդ անգամ այցելությունից հետո ավելացված յուրաքանչյուր հատվածի համար գործում է 50% զեղչ։ Օքսիժեն ժամանակակից բժշկության եւ կոսմետոլոգիայի կենտրոն։ Համալիր մոտեցում ձեր խնդիրների լուծմանը։